Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ճանաչենք Արեւմտեան Հայաստանի տեսարժան վայրերը։ Արցախի Լուսաձոր գիւղին մեջ նոր ճրագիծ կառուցված է։ Հաագայի մեջ սկսած է դատավարութիւնը։ Պաքուի ռազմական յանցագործութիւններն արձանագրուած են միջազգային փաստաթուղթերով։ Հրապարակ Վերա Արարատեան դաշտի ատլասը։ Հանքերու շահագործումը բացասաբար կանդրադառնայ է Արեւմտեան Հայաստանի Շրնաքի բնակչության և էկոլոգիայի վրա։ Բանալի ջրը կսպանե թագավարակի վիրուսներուն։ Լույս տեսած է Վերա Սահակեանի Մշոյ Բուլանըք քավարի հայաբնակ գյուղերուն ըստ Մկրտիչ Ա Խրիմեան կաթողիկոսին ուղղված նամակներու աշխատությունը։ Աջակցինք Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության։ Արեւմտեան Հայաստանի Իգտիրնահանքի Թուզլու ճակավարին մեջ կգտնվի Ծիածանի Բլուրներ կոչվող հունաքեղ լեռնակոյացությունները, որոնք տարվա տարբեր եղանակներում գյուրընկալ են բնության, լուսանկարչության և սպորտի սիրահարներուն, ինչպես նաև օտար երկրացի զբոսաշրջիկներուն։ Բլուրները առանձնանալով իրենց տարբեր չափերով կհիշեցնեն շագանակագույն, կանաչ, թեղին, մանուշակագույն և սպիտակույներով հարուստ ներկաբնակ։ Իգտիր Գարս և Գարին Մայրուղի հարևանությամբ գտնվող բլուրները այն վայրերն են, որտեղ կհաջողեն այցելուները միաժամանակ տեսնելու նաև տարածաշրջանին մեջ գտնվող Արարատները, Արարատների ասկային բարգը և Անի ավերակները։ Հարգելի հայրենագիտներ, եթե կցանկանաք տեսնել մեր երկրի բնական գեղեցկությունները, դարվա այս գեղեցիկ եղանակին այժմ իսկական ժամանակն է։ Արցախի Հանրապետության ասկերանի շրջանի Լուսաձոր համայնքը 307 բնակիչ ունի։ Այս մասին նշած է Լուսաձորի համայնքաբեթ Միքայել Այվազյանը։ Պատերազմեն ետեղահանված 32 ընտանիք հաստատված է գյուղին մեջ 157 հոգիով։ Ազատ բնակֆոնդեն 5 տուն ունինք, որոնք ևս կարող ենք տրամադրել տեղահանված մեր հայրենագիցներուն։ Համայնքապետարանի շենքը կգտնվի վթարային վիճակի, ունինք բուժկետ, հանդիսություններու սրահ, նախատեսված 200 անցի համար։ Թբրոցի շենքը ևս վթարային է, որտեղ կհաջողի 42 աշակերտ։ Գյուղի ճանապարհները վերանորոգման գարիք ունին։ Գյուղը գազաֆիկացված է ապահովված էլեկտրաէներգիայով։ Ճրամատակարարման խնդիր չունինք։ Ճրագիծը նոր կառուցված է։ Գյուղեն մայրաքաղաք փոխադրամիջոց չի գործեր, սակայն անհրաժեշտությունը այսօր ավելի սկալի է։ Գյուղին մեջ կգտնվի Սուրբ Հովհաննես եկեղեցին, որը 2018 թվականին վերանորոգած են արմատներով Լուսաձորցի լոսաժտեսափնակ եղբայրները, տեղեկացուցած է համայնքապետը։ Գյուղացիներու զբաղվածության հիմնական ուղղություններն են անասնապահությունն ու հողագործությունը։ ՄԱԳ-ի միջազգային թատարանը հոկտեմբերի 14-19 լսումներ կանցկացնե Ադրբեջանի թեմ Հայաստանի ներկայացուցած դրասայական խտրականության բոլոր ձևերու վերացման միջազգային կոնվենցիայի խախտման հայցի շրջանակներուն։ Ինչպես նշված է հաղորդագրության մեջ, հոկտեմբերի 14-15-ի լսումները կապված են Ադրբեջանի թեմ ժամանակավոր միջոցներ կիրառելու Հայաստանի պահանջի հետ։ Հիշեցնենք, որ Հայաստանը սեպտեմբերի 16-ին ՄԱԳ-ի միջազգային թատարան հայց ներկայացուցած է Բաքուի թեմ, որու միջոցով կպահանջի անհապաղ միջոցներ ձեռնարկել իր բնակիչներու իրավունքները պաշտպանելու համար։ Նշենք նաև, որ ներկայացուցիչներու բալադը ընդունած է հայտարարություն հայքերի ներուն և պատանդներուն անհապաղ ազատարձակելու պահանջով, իսկ Ամերիկա Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարարը բարդավոր է զեկույց ներկայացնել Արցախի մեջ Ադրբեջանի ռազմական հանցագործություններու, ինչպես նաև արգիլված զենքի և թուրքական անօթաչու թռչող սարքերուն ամերիկյան տեխնոլոգիայի գիրառման մասին։ 2020 թվականի պատերազմի ընթացքին Ֆրանսիայի, Բելգիայի և Եվրոպական այլ երկիրներու խորհրդարանները փանացև ընդունած է, դատապարտելով Ադրբեջանի և Թուրքիայի գործողությունները։ Հրապարակված է Արարատեան դաշտի ատլասը, որը մշակված է Ամերիկա Միացյալ Նահանգներու միջազգային զարգացման գործակալության, գիտական առաջաթեմ տեխնոլոգիաները օգտագործելու և համագործակցության, հանուն ռեսուրսներու համալիր պահպանության ծրագրի կողմէ, շրջական միջավայրի նախարարության և այլ շահակրկիր կազմակերպություններու և միջազգային գործընկերներու հետ ծերտ համագործակցությամբ։ Արարատեան դաշտի ատլասը գներարի Արարատեան դաշտի ջրային ռեսուրսներուն վերապերող, ինչպես նաև պետական մարմիններուն արգադվյալներն ու տեղեկատվությունը, այնպես ալ քադո ծրագրի իրականացման ընթացքին հավաքագրված և վերլուծված երկրատարածական տվյալները։ Ատլասի մեջ արգա է քարտեզագրական և վիճակրական տեղեկատվություն, այն բաղկացած է 48 թեմատիկ քարտեզներէ։ Բռնազավթված Արեւմտեան Հայաստանի Շրնաք քաղաքի կետրոնին և 40 շրջաններուն մեջ շրջական միջավայրի և քաղաքաշինության նախարարությունը հանքանույթներու որոնման թույլտվություններ տված է շրջանցելով շրջական միջավայրի վրա ազդեցության քնահատման մասին զեկույցի կարևորությունը։ Զեկույցը կրված է անտեսելով պատմական տարածքները,
Գյաց հաշվետվություններով այս տարածքները ամբողջությամբ կթալանեն։ Այս շրջաններում մեջ կսկսին նավթի և քարաձխի որոնման աշխատանքներ, հանքանյութերու մանրացման արդատրություն և դարբեր հանքավայրերու ուսումնասիրություններ։ Քաղաքը շրջապատող ջուդիլերին վրա գտնվող տասնյակ հանքավայրեր և սիլոպի ջիզ ռեկավարները կաղդոդեն հեզիլ, հապուր և ներթուշ քեդերը։ Այս քեդերն ու արվակները, որոնք նախկին ժամանակ օգտագործվել են որպես խմելու ջուր, աղդոդվածության պատճառով ներգայիս նույնիսկ որոքման նպատակով չեն կարող օգտագործվել։ Հանածոներու որոնման թույլտվություններու բարակային բնակիչները ստիպված կլան լքել դարաձաշրջանը, թալանը կառաջացնե էկոլոգիական աղետներ։ Շրջակա միջավայրի պահպանության ակտիվիստներու կողմ է դարաձաշրջանի հանքարդյունաբերական տարածքներու բացման թեմ իրավական գործընթաց կսկսի։ Արեւմտեան Հայաստանը մոդիգեն հետևելով իր տարածքին և առհասարակ տարաձաշրջանին մեջ տեղի ունեցող իրադարձություններուն կթադաբարդե բնության և մարդկության հանդեպ կատարվող նման անօրինական գործողությունները։ Շարքը մասնակետներ ու գադարած հետազոտություններն ետք պարզվեր է, որ սոդայով հարուստ աշխարի ամենամեծ լիջի, Արեւմտեան Հայաստանի վանա լիջի չուրով պատրաստված ցողիչը գանխած է կորոնավարակի դարածումը բարձրաստիճանի չրածնի արժեքի շնորհիվ։ Վանա լիջի չուրերը հաճախ կթարնակ գիտնականներու հետազոտության առարգան, այնտեղ բարունակվող հանքային նյութերու բարձր բարունակության և մաշկի բազմաթիվ հիվանդություններու համար օգտակարը լալու պատճառով։ Կորոնավարակով հիվանդներու վրա կատարված հետազոտության ընթացքին 30 հիվանդ օգտագործել է այս սպրեյը, որոնց մոտ նկատված է հիվանդության նահանջ։ Ուսումնասիրությունը նվիրված է Մշոյ Բուլանըք քավարին, օսմաներեն նորահայտ աղբյուրներու միջոցով անդրադարձած է քավարի գազմավորման։ Մաշտոցյան մատենաթարանի մեջ պահվող հայ քաղաքտաներու Մկրտիչ Ա Խրիմեան կաթողիկոսին ուղված նամակներու հիման վրա այփենական գարկով գազմված է քավարի հայաբնակ գյուղերու ցանք, ընդարձակ նկարագրություններով և ծանոթագրություններով։ Ամեն գյուղի նվիրված բաժինի մեջ տեղադրված է դվյալ գյուղի բնակիչներու նամակները։ Աշխատությունը հրադարակվել է մատենաթարանի քիդական խորհրդի որոշմամբ, թարգմանված է անգլերեն լեզվով։ Գիրքը նվիրված է Մկրտիչ Ա Խրիմեան կաթողիկոսի ծննդյան 200-ամյակին։ Սիրելի հայրենագիտներ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը երկար տարիներ կշարունակե իր գործունեությունը առցանց հարթակով, ցեզի բարգեւելով բազմաթիվ հետաքրքիր բահեր։ Մեր գայքով հնարավորություն ունիք ծանոթանալու Արեւմտեան Հայաստանի հարուստ պատմության, մշակույթի և քաղաքական անցուցարձի հետ։ Մեր հեռուստատեսությունը կգադարի ամենը հնարավորը, որպեսի աշխարի դարբեր վայրերուն մեջ բնակվող հայերը կարողանան ավելի մոդեն իրազեկվիլ մեր բնազավթված հայրենիքի մեջ տեղի ունեցած Հայաստանի և Արցախի մեջ զարգացող իրադարձություններով։ Հնարավորություն կուտա իրար հետ ավելի մերցենալու, ինչպես նաև մեր միջազգային իրավունքները պաշտպանելու գործին ավելի դեղեկացված լալու։ Ցերաչակցությունը կարող է ավելի բարձրացնել մեր հեռուստատեսության աշխատանքի արդյունավերությունն ու որակը։ Շարունակեք մնալ մեզ հետ, իսկ մենք ձեր համար կբաղովենք թարմ ու հետաքրքիր տեղեկատվություն։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական Մշո աղջիկ և աղջնինո ստեղծագործությունները։ Տեսարժան ողջական դարբերը կներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։